Angların English yerek ABC Das kısım. Այսօր սովորելու ենք այբուբենի վերջին երկու տառերը. Q եւ X. Queen, թագուհի, 6, 6. Q տառը բոլոր բառերում կարդում ենք Q. Question, Queen. X տառը կարդում ենք QS, 6, Box, Fox. Where are you from? I'm from. Այսօր սովորելու ենք այս երկու արտահայտությունները. Where are you from? Որտեղից ես դու? I'm from. Ես այստեղից եմ. Where նշանակում է որտեղից, how նշանակում է ինչպես. How նշանակում է ինչպես կամ քանի. Վարժություն 3. Read the dialogue and say where the boys are from. Կարդացեք երկխոսությունը եւ ասեք, թե որտեղից են տղաները. Hello Tom, how are you? Ողջույն Tom, ինչպե՞ս ես դու? I'm fine. And what about you? Ես հրաշալի եմ, իսկ ինչ կասես քո մասին? I'm fine too. Where are you from? Ես նույնպես հրաշալի եմ, որտեղից ես դու? I'm from London. And you? Ես Լոնդոնից եմ, իսկ դու? I'm from Yerevan. Ես Երևանից եմ. Վարժություն 4. Make up dialogues using. Կազմեք երկխոսություն օգտագործելով. Where are you from? I'm from. Որտեղից ես դու? Ես այստեղից եմ. Երկխոսությունը կազմեք ինքներդ այն նմանը լինելու նախորդ վարժության երկխոսությանը. Վարժություն 5. Make up dialogues using. Կազմեք երկխոսություններ օգտագործելով. Where is she he from? She he is from. Վարժության առաջադրանքը նույնն է, ինչ 4-րդ վարժության մեջ էր. 4-րդում մենք խոսելու էինք մեր մասին, իսկ 5-րդ վարժության մեջ խոսելու ենք նրա մասին, կախված նրանից նա տղա է թե աղջիկ։ Այս երկու խոսությունը նույնպես կարող եք կազմել ինքներդ։ Վարժություն 6. Read Hank's letter to Tom and Anne. Կարդա Հայկի նամակը Թոմին եւ Աննին։ Dear Tom and Anne. Թանկագին Թոմ եւ Ան։ My name is Hank. Իմ անունը Հայկ է։ I'm from Yerevan. Ես Երևանից եմ։ It is the capital of Armenia. Սա Հայաստանի մայրաքաղաքն է։ I've got a big family. Mother, father, a brother and a sister. Ես ունեմ մեծ ընտանիք. Մայրս, հայրս, եղբայրս եւ քույրս։ My mother is a doctor. My father is a driver. Մայրս բժիշկ է, հայրս վարորդ է։ My brother is 11, my sister is 12. Եղբայրս 11 տարեկան է, քույրս 12. They are pupils. Նրանք աշակերտներ են։ I've got a pet. Ես ունեմ կենդանի։ It's a dog. Սա շուն է։ Its name is Rex. Նրա անունը Rex է։ It's white and brown. Նա սպիտակ եւ շագանակագույն է։ It's very funny. Նա շատ զվարճալի է։ Write about your family, Tom. Գրեք ձեր ընտանիքի մասին, Tom. Love, Hike. Սիրով, Hike. Վարժություն 7-ն առաջարկում է Q եւ X տառերը, տրված բառերն ու նախադասությունները գրել տետրում։ Վարժություն 8. Write the plural. Գրեք հոգնակին։ A box, boxes. A fox, foxes. A queen, queens. A sportsman, sportsmen. Sportsmen բառում s չի ավելանում, հիշում ենք։ E-ը ձևափոխվում է i-ի։ Վարժություն 9. Make up sentences. Կազմեք նախադասություններ։ I am from Yerevan. Ես Երևանից եմ։ You are from London. Դու Լոնդոնից ես։ Tom is from London. Tom-ը Լոնդոնից է։ We are from Armenia. Մենք Հայաստանից ենք։ They are from Great Britain. Նրանք Մեծ Բրիտանիայից են։ Hike is from Yerevan. Հայկը Երևանից է։ Վարժություն 10. Write your own letter to Tom and Anne. Գրեք ձեր նամակը Աննային եւ Թոմին։ Նամակի ձևը կարող եք ընտրել վերևում տրված նամակից
Պարզապես կարող եք պատմել ձեր ընտանիքի անդամների մասին և ձեր ունեցած կենդանու մասին։